Բարեցեց։ Բարեցեց։ Ողջունում եմ ձեզ։ Երեխաներ, այս տարի մեր դպրոցում հայտարարված է գիտության տարի։ Եվ մենք այլևս ավանդույթի չենք։ Այս տարի դուք լինելու եք էներգագիտները։ Եվ մեր նշանաբանն է լինելու այդ էներգագիտների աշխարհը։ Հետաքրքիր է։ Այո։ Լավ, մի քիչ ուշ կմնանք ձեզ, լավ։ Բայց լավ է հնչում, էներգակիներին է աշխարը, այսինքն աշխարը մերն է։ Հա, բայց այն չէ, ինչու՞ մեր պետք է այդպես կոչվի։ Քաղաքի գիտության տարի է հայտարարված, երևի գիտության միջով է։ Էներգիա լավ բան է, ասում են, երբ էներգիա ունես, աշխույժ ես իր երանգում։ Կարող է նմանեք էներգակիների։ Երևի շատ աշխույժ է, միշտ ասում ձեր էներգիա չին սպառում։ Ես բան չեմ հասկանում, մի բան այն չէ։ Լավ, այս կա ծանրաբեռներ կլինի, որ մեզ է ծանրաբեռ։ Ահա, ինչ բան ես ես, չեն ծանրաբեռ, կրթում են։ Այսքան վստահ, այդ մի բանի շուրջ մտածումը գլուխ չեն հանում։ Անգիր մնանք, այդքան ինչ մի տեղը սովորենք իմանանք։ Մեծ քույր եւ եղբայրներից բարի բացակայությունը բառարան
կարող եք դուք արդեն դրա ճանաչեք, տարա ճանաչ, նույնիսկ կարողանում եք օգտվել համաձայնից։ Վեր փոքրիկ հետազոտողներ։ Գործի անցեք, գտեք ձեզ հուզող հարցերի պատասխանները։ Thank you.
ծախվե եւ վատ նախն էլ է ներկայացիր այդ ամենաժանն է սակայն փողալումից ծոժում է նաեւ հաճոտ ներկայացիրը բնական գազն է անմոտան գույն բնական միացությունն է այն խողովակներով են արտահանում բնական գազը որպես ավտոմեքենայի վառելիք սկսել է աշխարհում ավելի մեծ տարածում գտնել այն ժանը եւ էկոլոգիապես մաքուր այ քեզ բան դրանից եւ ոչ մեկը ներերկրում չկա մենք դրանք գնում ենք այլ երկրներից էի ես էներգիա ստանում եմ արևից եւ արևից ես աշխուն եմ իսկ եթե եղանակ անձև այն է ես տխուր եմ չեմ ուզում գալ դրոս շարժվել կարծում եմ արևն է էներգիա քիչ արևը ջանքի աղբյուր է հետեւաբար եւ էներգիայի հիշում եք օրնակներում ասում էին կա նրանք քեզ արևոր են ունենաս արևիպես պայծառ են քեզ դե արևը լույս է պայծառություն ջերմություն տաքություն էլի չքյան քարած ավելի արևն ամենուր մեզ հետ են ու իսկ մեր երկերում եւ նկարներում նկարել է միջեր արև դեղի ոսկե գույներով ժպտացել է ասել բարև կարնալուսով գույներով Բարև, բարև, բարի արև, այ բնության մայրն ես, արարել ես սառ ու տերը, ամենքին ես, իմն ես դու։ Այդքան լեռու բացմունքից լույսով հույսով անարատ, ուզեմ գրկել քեզ մոտիկից լույսով հույսով անարատ։ Նկարելա ոսկե արև, ոսկե ժպի, ոսկե շող, թող բոլորին ասի բարև է, բոլորին ճպտա թող։ Գիտեք արևն էլ է այն ընտրանքային էներգիայի աղբյուրներից։ Այո, այո, հիմա կա նաև այն համակարգ, որտեղից էլեկտրաէներգիան է ստանում։ Արևի սարքը կլանում է արևի լույսը, դառնում էլեկտրաէներգիա։ Ոսկե
վարձ իրանի գույներ հակիկ խայտ ուղետ, ու ճողերի ձեր մայրենի, եկեք ինձ հետ, պախեք ինձ հետ։ Եկեք տանեմ հեշտ ու անթեման, հեշտ ճամպում, անհայտ տեղեր, չեք իմանա այս ու հետևել ինչ է, թող ինչ է ձմը։ Thank you.
շփճապատի մաքրությունը իրար չներացնեն, այլ հոգ տանեն բրյության հարազատների մասին, մենք կդառնանք էներգիայի աղբյուր։ Ես մեր տան արևն եմ, մայրիկս, հայրիկս, պապիկս, տատիկս պինդ գրկում են ինձ ու ջեր։ Ասում են արևս, արեգակս, պինդ գրկում են ինձ ու ջեր մանում։ Ինձ էլ փոթորիկ են ասում, ասում են կաման, շրեցիր, քամդեցիր, ամեն ինչ։ Վայ, ձեջուրիկ են ասում կատակներիս համար, ասում են այ պերիքո կատակները մեզ կյանք են տալիս։ Ինչպես ծովում մարգարի, անհայտ աստղեր երկնքում, այնպես միշտ քան ձեր կա թաքում, մանուկների աշխարհում։ Ապրող չկա, ամ չկա, ձմեր չկա, ձյուն չկա, միշտ գարուն է ու գարուն, մանուկների աշխարհում։ Միշտ ծիծաղ է, ցնցություն, միշտ շարվում է, խաղ վազք, եռանդը միշտ վարարում, մանուկների աշխարհում։ Միշտ հանդես է, երկ ու պար, միշտ վճիտ է ու պայծառ, լույսը երբեք չի մարում մանուկների աշխարհում։ Վայրեր կան անթառան, թռչուններ կան հազարան, արևը մայր չէ մտնում մանուկների աշխարհում։ Հազար տարի է լավվես, չես հանքենա, չես հոգին, հոգիդ երբեք չի մտնում մանուկների աշխարհում։ Ուրախացնել մեզ, չէ՞։ Ապրեք։
հուսով եմ ձեզ հուսախավ չեք անում։ Պատվոգիրը տրվում է մեր կրթահամալիրի
երկրորդ հիադասարանի ամենաներասեր, ամենատհամար տաշակերտին, Ալբերտ Մացականյանին։ Իսկ այս մեկը ստանում է մեր դասարանի ամենաաշխատասեր, ամենաներփանեկատ աշակերտուհին, Վիկտորիա Թումասյան։ Այս պատվոգիրը ստանում է մեր դասարանի ամենասուսիկ, ամենամուսիկ աշակերտուհին։ Իսկ այս պատվոգիրը կստանա մեր ամենապարս, ամենաներփանեկատ աշակերտը, Տիգրան Լայելի։ Այս պատվոգիրը ստանում է մեր դասարանի ամենանախաձեռնող, ամենաներքիկ աշակերտուհին, Աննա Թադևոսյան։ Իսկ սա կստանա մեր դասարանի ամենահամեստ, ամենազուսպ աշակերտուհին, Աշոտ Մանկանյան։ Այս պատվոգիրն էլ կստանա մեր դասարանի ամենազուսպ, բայց և ամենակատակասեր աշակերտը, Ռոբերտ Մանկանյան։ Այս պատվոգիրը ստանում է մեր դասարանի ամենաաշխույժ, ամենաընկերասեր աշակերտուհին, Thank you.